Այս ծրագրի շրջանակներում ես 5 անգամ աշխատել եմ հիանալի մի հայ երիտասարդի հետ, կանադահայ Ջասպրի հետ։ Մենք դիրիժորության դասեր ենք արել։ Ես Ջասպրին փորձել եմ փոխանցեմ այն, ինչը որ դիրիժորության մեջ ինձ համար ամենակարևոր կետերից մեկն է, որ մինչև վերջին նոտան իմանալ, ինչ որ գրված է պարտիտուրայում։ Եվ հիմա Ջասպերը պետք է մեկնի Լոնդոն իր կրթությունը շարունակելու, ճիշտ է, որպես կոմպոզիտոր, բայց մտածում ենք, տեսնենք, եթե դիրիժորությամբ ուզենա զբաղվել և հետաքրվել, անպայման ճանապարհներ կգտնենք։ Հենց մշակույթն է, որով մենք կարող ենք մեր երկրով ներկայանալ աշխարհին, և ես կարծում եմ, որ դա ամենամեծ արժեքն է, որ հայ ժողովուրդը երբևիցե ունեցել է և ունի։